Հետարգո վարչապետ Շիմոնիտը, վամիջոցների հարգելի ներկայացուցիչներ, տիկնակ եւ պարոնակ։ Ուրախ եմ այսօր Երևանում ողջունել իմ գործընկերոջը վարչապետ Շիմոնիտեին։ Սարլիտվայից վարչապետի մակարդակով առաջին այցն է Հայաստանի Հանրապետություն։ Սարլիտվայից վարչապետի մակարդակով առաջին այցն է Հայաստանի Հանրապետություն, ինչը վկայում է մեր հարաբերությունների զարգացման նոր դինամիկայի մասին։ Այս մասին են վկայում նաև վերջին տարիներին ակտիվացած փոխադարձ այցերը։ Լիտվայի և Հայաստանի Հանրապետության նախագահները 2022 և 2023 թվականներին փոխադարձ այցեր են կատարել։ 2021 թվականին ես եմ այցելել Լիտվա աշխատանքային այցով, Լիտվային այցելել Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհրդի քարտուղարը, արտաքին գործերի նախարարը, ներքին գործերի նախարարը, առողջապահության նախարարը, Հայաստանն այցելել նաև Լիտվայի խորհրդարանի նախագահ, խորհրդարանի փոխնախագահ, արտաքին գործերի նախարարը, ոստիկանության գլխավոր կոմիսարը։ Լիտվան Եվրոպական Միությունում մեր վստահելի գործընկերներից է եւ մենք շնորհակալ ենք Եվրամիություն-Հայաստան հարաբերություններում Լիտվայի կողմից մեզ ցուցաբերվող քաղաքական աջակցության, մեր տեսակետների եւ մտեցումների հասանելիությունը եւ մեզ համար կարեւոր որոշումների կայացմանը Եվրոպական Միությունում աջակցելու համար։ Նման մի որոշում է Ադրբեջանի հետ Հայաստանի պետական սահմանի երկայնքով քաղաքացիական դիտորդական առաքելություն տեղակայելը։ Նախորդ օրը ես ծավալուն ելույթ ունեցա Եվրոպական խորհրդանում, որտեղ արձանագրեցի, որ Հայաստանը պատրաստ է առավել մոտ լինել Եվրամիությանը, այնքան ինչքան Եվրամիությունը դա հնարավոր կհամարի։ Վարչապետ Շիմոնիտեի հետ քննարկեցինք, թե սա ինչ է նշանակում կամ ինչ կարող է նշանակել գործնականում։ Խոսեցինք նաև Եվրամիությունում առաջիկայում կայացվելիք որոշումների մասին, որոնք վերաբերում են նաև Հարավ-Կովկասյան տարածաշրջանին։ Լիտվայի վարչապետին ներկայացրել եմ խաղաղության խաչմերուկի մեր նախագիծն ու առաջարկը, որի մասին նույնպես խոսել եմ Եվրոպական խորհրդանում և որի առաջիկային նպատակը տարածաշրջանային Հյուսիս հարավ և արևելք արևմուտք կոմունիկացիաների վերաբացումն ու ակտիվացումն է, այդ թվում Հայաստանի տարածքով և որը Կասպից ծովը կմիացնի միջերկրականին, Սև ծովը ծոցին, և սա կարող է ոչ միայն մեր տարածաշրջանի կայունության և զարգացման երկարաժամկետ երաշխիք լինել, այլև գլոբալ տնտեսական համագործակցության կարևոր օղակ դառնալ։ Սա կարող է ակտիվացնել նաև Եվրամիություն-Հայաստան, Լիտվա-Հայաստան տնտեսական կապերը։ Վերջին տարիներին Հայաստանի Հանրապետության և Լիտվայի միջև առևտրաշրջանառությունը էական տոկոսային աճ է ունեցել, բայց բացարձակ թվերը շարունակում են մնալ սիմվոլիկ։ Կարծում եմ միջկառավարական համագործակցության հանձնաժողովը Հայաստան-Լիտվա մտածելու բան ունի և աշխատելու մեծ ճակատ։ Պայմանավորվեցինք, որ այս աշխատանքը կակտիվացնենք։ Վարչապետ Շիմոնիտեին ներկայացրին նաև մեր տարածաշրջանում հաստատված վիճակը, առաջին հերթին Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցած էթնիկ զտումների և Լեռնային Ղարաբաղի ևս 100,000 հայերի փախստական դառնալու փաստը, ինչպես նաև նրանց հրատապ կարիքները բավարարելուն ուղված Հայաստանի կառավարության քայլերը։ Շնորհակալություն հայտնեցի Լիտվայի կառավարությանը և Եվրամիությանը այս հումանիտար իրավիճակին արագ արձագանքելու և ֆինանսական աջակցություն տրամադրելու համար։ Մենք իհարկե նաև արձանագրում ենք, որ հումանիտար այս աջակցության շարունակականությունը կարևոր է։ Ընդգծեցին նաև, որ Բրյուսելում Եվրոպական խորհրդի նախագահ Շառլ Միշելի միջնորդությամբ Ադրբեջանի նախագահի և իմ հանդիպումների ընթացքում ըստ էության ձևավորվել է Ադրբեջանի և Հայաստանի միջև խաղաղության և հարաբերությունների կարգավորման ճանապարհային քարտեզ, որն արտահայտվել է նաև Գրանադայի Քարակոմ հայտարարության մեջ։ Այդ ճանապարհային քարտեզին կողմերի հավատարմությունը ճեղքում կապահովի խաղաղության գործընթացում։ Հայաստանը ինչպես հաստատել, այնպես էլ վերահաստատում է վերը նշված սկզբունքներին իր հավատարմությունը։ Վարչապետ Շիմոնիտե, կրկին անգամ թույլ տվեք ողջունել ձեզ Հայաստանի Հանրապետությունում և շնորհակալություն հայտնել ձեր
անկեղծ բարեկամության համար։ Dear Prime Minister, dear Armenian friends, սարգելի հայ ընկերներ, նախև առաջ շնորհակալ եմ Երևանում ջերմորեն հյուրընկալելու համար, շատ ուրախ եմ, որ այսօր այստեղ եմ։ Լիտվայի վարչապետները Հարավային Կովկասում բազմից են եղել, բայց ձեր գեղեցիկ երկրում մինչ օրս դեռ չէին եղել, ուստի հպարտ եմ, որ ես և վարչապետ Պաշինյանը կարողացանք շտկել այս անարդարությունը։ Մեր ազգերը վաղուց բարեկամական կապեր ունեն և մեզ միավորում են համանման պատմական գործառություններ։ Գործառություններ բռնաճնշման, գործառություններ անկախության համար պայքարի և վերջո ժողովրդավարությունը ընտրելու և դրան հավատարի մնալու, յուրաքանչյուրս մեր տեմպով և ժամանակի մեզ բաժին ընկած պահին։ Հպարտ եմ, որ Լիտվան առաջին պետությունը, որ Հայաստանի անկախությունը ճանաչեց 1991 թվականին, և ուրախ եմ, որ այսօր այստեղ եմ, և վերահաստատում եմ Լիտվայի աջակցությունը Հայաստանի ինքնիշխանությանը և տարածքային ամբողջականությանը, ինչպես նաև ժողովրդավար բարեփոխված Հայաստանի կառուցումը շարունակելու ձեր կառավարության հանձնարությանը։ Ներկայումս ձեր երկրի համար մարտահրավերներով լի ժամանակներ են։ Իմ անկեղծ ցավակցությունն եմ հայտնում Լեռնային Ղարաբաղի պատերազմներում զոհվածների ընտանիքներին։ Ցավակցում եմ այն տառապանքի և հոգեվերքի համար, որը կրել են տներից հարացած մարդիկ։ Լիտվայի կառավարությունը ֆինանսական և մարդասիրական նյութական աջակցությունը հատկացրել Հայաստանին և թեպետ դաչի ամոքի ցավը, հույսում եմ, որ դա կօգնի հոգալ նրանց որոշ ամենահրատար կարիքների մի մասը։ Բարձր եմ գնահատում ձեր կառավարության հանձնարությունը խաղաղության գործընթացին և աջակցում եմ այն միջնորդելուն ուղված Եվրամիության և ԱՄՆ-ի ջանքերին։ Ես հույս և հավատ ունեմ, որ երկու կողմերը կպահպանեն իրենց հանձնարությունները հարգելով մեկ-մեկու տարածքային ամբողջականությունը և ինքնիշխանությունը։ Լիաթոք հավատացած եմ, որ երկխոսությամբ տևական խաղաղություն իսկապես հնարավոր է հասնել։ Ճանապարհը դեպի խաղաղություն դյուրին ճանապարհ չէ, այս դա միակ ճանապարհն է Հայաստանում և ողջ տարածաշրջանի համար կարևորության և բարեկեցության հասնելու համար։ Մեր հանդիպման ընթացքում վարչապետը և ես քննարկեցինք անվտանգության իրավիճակը տարածաշրջանում և աշխարհում։ Վերահաստատեցի իմ խորը համոզմունքն առայն, որ այժմ ավելի քան երբևէ ժողովրդավարությունները պետք է միավորվեն և կանգնեն ուսուսի տված, պաշտպանելով մեր ընդհանուր արժեքները և կանոնահենք միջազգային աշխարհակարգը։ Նաև այս պատճառով է, որ այսօր այստեղ եմ։ Վերահաստատեցի իմ անկեղծ ցանկությունը տեսնելու Հայաստանում Եվրամիության ներկայության ավելացում։ Վերահաստատեցի, որ Լիտվան մտադիր է աջակցել Եվրամիության Հայաստան հարաբերությունների խորացմանը։ Եվրամիությունը մնում է Հայաստանի հիմնական գործընկերը բարեփոխումների գործընթացներում։ Լիտվան պատրաստ է ավելացնել մեր փորձագիտական աջակցությունը Եվրամիություն Հայաստան համապրոպակ խորացված գործընկերության համաձայնագրի իրագործմանը, ինչպես նաև Հայաստանում մտածող բարեփոխումների ընդհանուր գործընթացին։ Մենք քննարկեցինք, թե ինչպես կարելի Լիտվայի գործագիտական կարողությունը օգտագործել տարբեր ոլորտներում՝ էներգետիկա, հատկապես վերականգնվող էներգետիկա, տրանսպորտ և շրջակա միջավայր, ինչպես նաև այլ բարեփոխումներ։ Համոզված եմ, որ բարեփոխումների գործընթացում Հայաստանի հաջողությունը կօգնի ամրապնդել Հայաստանի ժողովրդավարությունը, բարձրացնել նրա դիմակայունությունը և ապահովել Հայաստանի արժանի տեղը ժողովրդավարությունների համայնքում։ Բայց որ ամենակարևորն է, դա կլինի հայ ժողովրդի ընտրության արտացոլումը, որը թույլ կտա կառուցել այն բարեկեցությունը, որին իրենք իսկապես արժանի են։ Անկախ ինքնիշխան, անվտանգ և բարեկեցիկ ժողովրդավարական Հայաստանը, ինչպես նաև խաղաղություն ու կայունություն Հարավային Կովկասում, մեր ընդհանուր նպատակներն են։ Լիտվան հանձնարարու է դրանց հասնելու ուղղությամբ աշխատելու միասին։ Կրկին շնորհակալ եմ վարչապետ այս շատ ջերմ ընդունելության համար։